Բարև ձեզ, այսօր իմ առաջի unboxing վիդեոն արելու, ուրեմն ինչի unboxing ենք, այսպես ասած անում։ Կա առողջ սնունդ ծառայությունը, որը մարդկանց տուն բերում է ինչ առողջ սնունդ։ Ու ես մոտակա մի ամիսը փորձելու եմ օգտվելու եմ առողջ սննդից, որպեսզի դե ինչի համար, նախ առողջ սնվեմ եւ ամենակարևորը քաշկցեմ, այսպես մի փոքր կամ հաշատ ֆորմայի մեջ իրանք ինչ են անում, ամեն օր ուղարկում են ամբողջ օրվա ուտելու բանը, որը պետք է լինի պատրաստված այնպես առողջ ապրանքատեսակներից, առանց շաքար, առանց այնպես վատ ձեթեր, մեթերի ու նույնիսկ ջուրը հիմա ստեղ է, ես չեմ բացել, ընդհանրապես տեղյակ չեմ ստեղ ինչա, որպեսզի բացելուց ավելի հետաքրքիր լինի, ուտես պետք է օրվա ընթացքում սա հետ այդ մանտաս ու բացառապես սա ուտես, իրանք խոսք են տալիս, որ ընդհանրապես չես սովածանա ընթացքում։ Եվ այսպես ինչ ունենք ստեղ։ Նախ մենյու, թե որ ժամին ես ինչ պիտի ուտեմ, ես հետո կարելի դառնանք։ Դե խոստացած ջրերը, ինձ թվում է սա բարձրա, 4 շիշ, այսինքն 2 լիտր, կարելի է ավելել խմել, բայց պակաս խմել պետք չի, այս 2 լիտր ջուրը հասկացանք, ինչա, հյութ, ինչ որ թարմ կամաց հյութ երես տեղ գրած է արքայա խնձոր ու խնձոր։ Այսպես բաներ ես շատ եմ սիրում։ Ես շատ հավես է։ Նույնիսկ ունեն պատարակապ դանակ եւ ամեն ինչ։ Տորտ։ Տորտ ինչ որ թխված կա, որը էլի երբ պատրաստված առանց շաքար, առանց, հա, այս ինչ որ հատուկ բրազիլական ինչ որ շաքար է, որը չի չավացնում։ Ստեղ աղցանա, որտեղ տեսնում տավարի միս, թուվարունք, սուր համով կլինի, այս էլ այն չէր տենց աղցանա նման բան, մեջը բիբարիկա, սենց մեջը ինչ-որ հավանաբար կամած մատնով, ծիրան, ամենաշատը ես վախնում եմ, որ եթե սենց ծրագիր անեմ, կարող է միրգ քիչ ուսեմ, որտեղ մրգի սեզոնն է, ու ամսոս կլներ վաստողել ծիրանը, հավ ինչ-որ հատուկ սոուսով կարմիր, ես էլ եմ ես ավի մեծ երկր պահում եմ, ես ինչա, ապուր, ինչ ապուր է, ապուր դետոքս, երբ խմես ինչ-որ վատ բաները մեջից դուս է գալիս, և նաև սենց հսկայական աղցան կա ստեղ, սենց ինչ-որ նման է հունական աղցանների, այսինքն ինչ կա ստեղ, դիտապտուղ, դասական ֆետա չիզով աղցան։ Մի խոսքով այսօր ամբողջ օրը պետք է ուտեմ այս քանը, հա, այս հետ սարացնող էլեմենտը, հա, որ ստանում է այս տեսակը սարը։ Պետք է ուտեմ, ուրեմն ժամը 8-ից 8:30-ից այդ հյութը, հարց չկա։ Էներգետիկ բատոններ, հա, այդ հավանաբար սա էր, որ ես մտածեցի տորտա, ապուր դետոքս, տավարի միս թթվարունք, պլյուս տավարի միս թթվարունքով էր, պրոֆեսոր պղպեղը լցոնած կաթնաշորով, ծիրան հունական աղցա ու հավը մածունով։ Ինչ ցումա ամեն ինչը շատ համով է այս բաներից, ուրեմն այսօր ամսի 27-ն է, այսօր սկսում եմ, ընդհանուր կալորիաները ստեղ մենյում գրած է 1250, որը պրինցիպի քիչ չի, ինչ ցումա այն, որ սաված չես մնալու, ինքներ դել տեսեք ավագին ուտելու բանը, ու սկսում եմ, հիմա մնաց կշռվեմ էլ, որ քաշնել ֆիքսենք ու տեսնենք մի ամսում ինչ այլներով շատ հետաքրքիր է։ Հիմա ամենակարևոր բանը ինչքան է քաշես, ես ասեմ, որ վերջին մի 4 ամիսը շատ պրոյեկտներ վրա աշխատում, բավարար զբաղված էի, ոչ վազելու ժամանակն էր առավոտները, ոչ այս նորմալ ստանվելու, դրա համար քաշես ավելացել է, հիմա տեսնենք ինչքանից պետք է նվազեցնենք, նման նստանենք 83 ու 9, որտեն 9 է, ես հասկացում եմ, որ 83 է, հա, մի խոսքով, ուրեմն նպատակն է 76, այսինքն ես 82-ից ուզում եմ հասնել 76, եթե ավելի քիչ ստացվի լավ է, կփորձեմ նաև շաբաթը գոնե 3 անգամ սկսել էլի վազել, որպեսի համատեղենք այս առողջ սնունդը նաև ֆիզիկական վարժությունների հետ, դե ինչ,